Ընկերներ ջան, привет։ Ես մրեն մեթոդիկաներ եմ ասում, բաներ եմ ասում, որ դուք կորակ օգտագործեք, այ ջիգերներ ջան, այ ձեր ջանին ղուրբան լինեմ, որ դուք հասկանաք, թե ինչքան հեշտ կորակ դուք ձեր կյանքը փոխեք, ինչքան հեշտ դուք կորակ հասնեք ձեր ուզածներին, ինչքան հեշտ կորակ внутренний հանգիստ խղճով, սենց ասած, ապրեք։ Ձեր սրտին մեռնեմ։ Во-первых, դուք մատիկները ձեզի հարց տվեք։ Մատ, հələ մի պոկ, դուք մատ առանձնացեք, առանց հեռախոս, առանց ոչ напряг-ի, առանց մտածմունքների, ուրիշ պրոբլեմների, մատ նստեք, մտածեք, ողբե ջան, ինքներդ ձեզի հարց տվեք։ Ինչով կուզիկ զբաղվիք, ինչով կուզիկ զբաղվիք, որ համ զբաղվիք, համ էլ հաճույք ստանիք դրանից։ Ինչ ա, դա ինչ ա, չգիտեմ, մատ հələ դուք ինքներդ ձեզի հարց տվեք, այդ հարցի պատասխանն ստացեք։ Այ ձեր սրտին մեռնեմ։ Եթե դուք ուզում եք զբաղվեք ինչ-որ, չգիտեմ, անասնապահության, կամ ինչ-որ մի հատ տենց հողագործության, կամ ինչ-որ մի հատ բիզնեսով, կամ ինչ-որ համեկ տարբեր մարդ, որ մտածա գտնի իրանը։ Հասկանում եք, ընես չի լինում, կյանքում չկա տես բաներ, նստել, ինչ-որ ու հաճույք ստանալ։ Ինչ-որ մի բանով պիտի մարդը զբաղվի, ջիգերներ ջան, որ հաճույքով զբաղվի, որ ինքը ամեն առավոտ ցանկանա, հելնի, վազնի, ասենց ասած, այդ իրա զբաղմունքին, որ հաճույք ստանա, էլի հաճույք ստանա, ոչ թե առավոտը բուդելնիկը տնա, չուզելով էլնի էտա, չգիտեմ, Պողոսի մոտ ռոճիկով աշխատելու, Պողոսն էլ յաման գիտի, ոնց գիտի, ձեր սրտին մեռնեմ։ Այդքան ասում եմ, այդքան փորձում եմ բացատրեմ։ Վեկալեք թուղթ ու գրիչ, վեկալեք, մատ գրեք հələ, հələ մատ թուղթ ու գրիչ վեկալեք, գրեք, ողբե ջան, 10 օր, էլի 10 օր եմ ասում։ Մի շաբաթ գրեք։ Ինչ եք ամեն իրիկուն, այսօր որ կեթակ տուն արդեն կպատրաստվեք քնելու, լը գրեք, ողբե ջան։ Այսօր ինչ եք արել, ինչ եք արել, որ ձեր նպատակին հասնեք, ձեր ցելերը որ իրագործեք, ինչ եք դրա համար արել։ Մի հատ տես գրեք, մի հատ էլ, ողբե ջան, ուրիշ տետրակ վեկալեք, այն անն էլ գրեք, էս ինչ եք արել, որ ձեզի խանգարերա ձեր նպատակներին հասնելու, 10 օր գրեք, հետո դրեք, կարդացեք, ձեր սրտին մեռնեմ, դուք կհասկնաք, դուք կհասկնաք, թե ինչ կարելի է անել, ոնց կարելի է անել, որ համ հեշտ, համ շուտ, համ էֆեկտով հասնել այնտեղ, որտեղ դուք ցանկանում եք, ձեր սրտին մեռնեմ ես։ Понимаете, ես от души փորձում եմ, տրամադրում եմ ձեզի, որ ձեր կյանքը փոխվի, դուք էլ զգաք այն կայֆը, հաճույքը, որը, օրինակ, ես զգում եմ, ես ապրում եմ, ես, չգիտեմ, փորձում եմ ու էլ տրամադրեմ ձեզ, ձեր սրտին մեռնեմ, ես ինչքան տրամադրում եմ, ինչքան հոգով սրտով էդի ձեզի տալում եմ, իմ այդ հաճույքը, այդ իմ ամեն ինչը ավելի մեծանում է, ավելի նենց զորանում է, ես ինձ ավելի լավ եմ զգում, вообще-то որ լայքում եք, տարածում եք, ավելի պերյադնի ա, ջիգերներ ջան։ Ոտիկ օյնեք, դզեք ձեզի, փչեք ձեզ, ձեր սրտի մեռնեմ, մի ընկժվեք։ Ես իզի ասում եմ, ես վստահ եմ, ինձի լիքը լսողներ կա, լիքը հետևորդներ ունեմ, որ իրանք հաստատ կորան իրանց կյանքը փոխեն ու ցանկություն ունեն։ Տենանք էն էլ ընթացքի ժամանակի հարց ա, մի քիչ բաներ կա, որ գցենք տեղը, ինչ ասեմ, կարող մի գուցե կորենամ, ձեզի մի օր հրավիրեմ իմ մոտ, ավելի նենց էֆեկտով, ավելի հետաքրքիր ձևերով։ Օսցվել եք, հզորել եք, զբաղվեք, զբաղվեք մի բան կեղի։